Հարգելի պաշտպաններ, ցանկանում եք լրացնել ներկայացված դիրքորոշումը։ Ուրեմն ես սկսեմ հայտարարությունից։ Հայտարարում եմ, որ քիչ առաջ դատարանի կողմից կայացված որոշումը որոշման պատճառը հանդիսացել 3 Հանրապետության բարձրագույն պաշտոնատար անձանց կողմից կատարված հայտարարությունները եւ ուղիղ սպառնալիքները սահմանադրական դատարանի հասցեին, բայց դրանք լինելով սպառնալիք սահմանադրական դատարանի հասցեին, իրենց էությամբ նաեւ դատարանին ուղորթող հայտարարություններ էին, որովհետեւ այդ պաշտոնատար անձին հանդգնեցին ասել, որ սահմանադրական դատարանի որոշումը ապօրինի է, անօրինական է։ Եվ դրանով իսկ դատարանին ձեզ հենց մասնավորապես ձեզ, հարգելի դատավոր արդեն անհատ որպես, իրենք ուղարկեցին հստակ կողմնորոշիչ մեսիջ, ասելով, որ եթե սահմանադրական դատարանի իրենց որակմամբ որոշումը ապօրինի է, ապա իրենք ապօրինի կհամարեն նաև այդ որոշման հիման վրա ձեր կողմից պարոն Քոչարյանի խափանման միջոցի փոփոխումը, վերացումը։ Սա առաջին դեպքը չի, երբ որ վճռորոշ դատական որոշում կայացնելու նախորդ օրը մեր Հանրապետության բարձրաստիճան պաշտոնատար անձինք խառնվում են դատարանի գործողությունների մեջ պարոն Քոչարյանին վերաբերող գործով։ Բայց այս անգամ միջամտությունը էլ ավելի բիրտ էր, քան բոլոր նախորդ անգամները, եւ ես համոզված եմ ուղղակի, որ դուք որպես դատավոր չեք կարող ձեր վրա չզգալ այդ անհավասարակշռված հայտարարությունների ճնշումը, եւ ձեր վրա չեք կարող չազդել, ձեր որոշման վրա չեք կարող չազդել 3 տեղի ունեցած այդ իրադարձությունը։ Սա ուրեմն ձեր նախորդ որոշման հետ կապված։ Հիմա պարոն Խուդոյանի կողմից հրապարակված միջնորդության հետ կապված։ Ուրեմն հարգելի դատարան, բոլորին այստեղ իրավաբաններիս հայտնի է, որ խափանման միջոց կալանքի հիմքերի վերաբերյալ դատողությունները կրում են կանխատեսական բնույթ, այսինքն ինչ տեղի կունենա, եթե տվյալ անձը հայտնվի ազատության մեջ, եւ դատավարության կողմերը փորձում են իրենց կանխատեսումները ներկայացնել, դատարանը իր հերթին կանխատեսում է անում, բայց կողմերից ո՞ր մեկի կանխատեսումն է ճիշտ, իսկ ո՞ր մեկի կանխատեսումն է սխալ, դրա ամենալավ ապացույցը դա իրական կյանքը, այսինքն որ կանխատեսումը իրականացավ, կողմերից որ մեկի կանխատեսումը չիրականացավ։ Տվյալ դեպքում, հարգելի դատարան, ի սկզբանե, երբ պարոն Քոչարյանին կալանավորում էին, կանխատեսումը եղել է այն, որ պարոն Քոչարյանը եթե հայտնվի ազատության մեջ, ապա կանխատեսելի է, որ կարող է թաքնվել քննությունից կամ խոչընդոտել քննությանը։ Ցույց տվեց, իսկ կանխատեսման լավագույն ստուգմանը դա ռեալ կյանքն է։ Կյանքը ցույց տվեց, որ այդ կանխատեսումները սխալ էին, որովհետև անցյալ տարվա հուլիսի 27-ից մինչև այսօր պարոն Քոչարյանը 5 ամիս եղել է ազատության մեջ, եւ մեղադրանքի կողմը չի կարող մատնանշել որևիցե մի փաստ, որից հետևեր ուղղակի կամ անուղղակի, որ պարոն Քոչարյանը փորձ է կատարել թաքնվել քննությունից կամ փորձ է կատարել խոչընդոտել քննությանը։ Հետևաբար, այս պահի դրությամբ չկա որևէ ողջամիտ պատճառ կանխատեսելու, որ պարոն Քոչարյանը, եթե հայտնվի ազատության մեջ, կարող է թաքնվել քննությունից կամ կարող է խոչընդոտել քննությանը։ Ավելացնեմ պարոն Խուդոյանի ասած փաստերին ևս մեկ փաստ, որը նույնպես շատ բնորոշիչ է։ Նախաքննության ժամանակ լինելով ազատության մեջ, որևէ առանց որևէ խափանման միջոցի, երբ վերակնիչ քրեական դատարանը օգոստոսի 13-ին պարոն Քոչարյանին ազատ արձակեց, որևէ խափանման միջոց մինչև սեպտեմբերի 4-ը ընտրված չէր։ Նման պայմաններում եւ ունենալով անձնագիր, պարոն Քոչարյանը ունի 2 անձնագիր, մի անձնագիրը նախաքննական մարմնի մոտ է, մեկը իր մոտ, ունենալով անձնագիր,
ունենալով Գերմանիայում բժշկական հետազոտման սուր անհրաժեշտություն այդ պահին, չի մեկնել Գերմանիայի առանց վարույթ իրականացնող մարմնի թույլ տվել, թեև խափանման միջոց չի եղել ընտրված, ոչինչ, ոչ մի օրենք չի խանգարել, որ պարոն Քոչարյանը պահին մեկներ Գերմանիա։ Այնուամենայնիվ Գերմանիա գնալու անհրաժեշտության մասին տեղեկացրել է վարույթ իրականացնող մարմնին, իսկ երբ վարույթ իրականացնող մարմինը հայտնել է, որ չէ, նախաքննության շահերից չի բխում պարոն Քոչարյանի հեռանալը հանրապետությունից, ապա հանձնել է իր տոմսերը և հանրապետությունից չի գնացել։ Այսինքն սա ևս մեկ ու շատ կարևոր փաստ է, որպեսզի դատարանը կարողանա գնահատել այն հավանականությունը, թե ինչ կարող է տեղի ունենալ, եթե պարոն Քոչարյանի խափանման միջոցը փոխվի, կամ պարոն Քոչարյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրություն, որպես այլընտրանքային խափանման միջոց կիրառվի գրավ։ Այսքանը։